Եթեմ ժողովուրդը պետք է որոշի, որ ինձ գնդակահարելու է, ես խոնար կանգնելու եմ այդ գնդակահարության պատի տակ։ Որևէ մեկը չմտածի, թե ժողովրդի կայացրած որևէ որոշումից կփախնեմ։ Եվ դուք ունեք այդ իրավունքը, ժողովուրդ։ Դուք ունեք այդ իրավունքը։ Ես ասում եմ, եթե մեր ժողովուրդը որոշելու է, որ ինձ պատի տակ պետք է գնդակահարել, ես խոնար կանգնելու եմ այդ գնդակահարության պատի տակ։ Փախնողները թող մտածեն փախնելու մասին։ Ես ժողովրդի տված վստահությունը չեմ անարգի որևէ փախուստով, որևէ տեղից, որևէ փախուստով։